Ողջունում եմ հարազատներ ու Տիրոջը փառք եմ տալիս, որ նորից միասին ենք ու առիթ ունեցա եւս մեկ անգամ Գյումրիում լինել։ Ուրախ եմ նոր դեմքեր տեսնելու, ուրախ եմ այն հարազատներին տեսնելու, որ երկար ժամանակ արդեն միասին Տիրոջ խոսքի շրջանակում, Տիրոջ մեջ, իր եկեղեցու շրջանակում քայլում ենք ու սա մեծ առանձնաշնորհում է։ Ինչու եմ ասում մեծ առանձնաշնորհում է, որովհետև ոչ բոլորը այդ հասկացողությունն ունեն, ոչ բոլորին է այդ ամեն ինչը հետաքրքիր։ Ինչու՞, որովհետև շատ շատերի համար ընդհանրապես հոգևոր կյանքը, Աստված, այդ ամեն ինչը միայն ու միայն պտտվում է իրենց եսի, իրենց անձի շուրջը։ Եվ սա իրականություն էր թե Քրիստոսի ժամանակ, Քրիստոսից առաջ և Քրիստոսից հետո նույնպես։ Եվ խնդիրը հիմնական հետևյալ հասկացողության մեջ է։ Մենք ուզում ենք հետևել Քրիստոսին իր ով լինելու համար, թե ուղղակի հետևում ենք Քրիստոսին կամ ուզում ենք գնանք Քրիստոսի հետևից այն ամեն ինչի համար, ինչ որ Քրիստոսից ակնկալում ենք կամ կարծում ենք, որ Քրիստոս պետքա տա։ Ու սրա մեջ մեծ տարբերություն կա։ Նույնիսկ փրկության առումով, երբ որ մենք խոսում ենք փրկության առումով, այո, Տերը մեզ փրկեց, մեզ վերստին ծնեց, բայց վերստին ծնվելով մենք ոչ թե դրանից հետո շարունակում ենք Հիսուսին հետևել, որտեվ օրհնելու է, այլ բաներ է տալու, այլ որովհետև հասկանում ենք, որ այն լավագույն օրինակը, այն մեկը, որ իր կյանքը տվել է, Հիսուս Քրիստոսն է։ Եվ արժի իր հետևից գնալ, արժի իր համար մեր ողջ կյանքը նվիրել ու ապրել իր անվան ու իր փառքի համար։ Եվ հույսով եմ, որ այս տրամաբանությամբ եք պաշտամունքներին մասնակցում, այս տրամաբանությամբ եք աղոթում, այս տրամաբանությամբ եք խոսքը կարդում, այս տրամաբանությամբ եք ծառայում։ Հակառակ դեպքում դա նմանվելու է շուկայական հարաբերության։ Դե Տեր Աստված, նայ, ես քեզ համար էս անում եմ, օրինակ կիրակի օրը եկել եմ պաշտամունքի, չգիտեմ, աղոթում եմ, Աստվածաշունչ եմ կարդում, դե դու մի հատ տենց կազմակերպի, որ գործերս լավ լինի, բիզնեսս առաջ գնա, առողջականս դզվի եւ այլն եւ այլն։ Այս տրամաբանությամբ Տիրոջ մոտ չի աշխատում։ Դա ուղղակի սենց я тебе, ты мне, այսինքն այս հարաբերությունը չի։ Դե ինչ ես քեզ եմ տալի, դու էլ ինձ տուր։ Որտեւ եթե խորապես իրապես մի քիչ ավելի մտածենք, տերունական պաշտամունքները ում համար է։ Մեր համար է։ Մեր համար է։ Որովհետև այս շրջանակում ենք, որ միաբանության մեջ աղոթում ենք։ Այս շրջանակում է, որ միաբանության մեջ Տիրոջ խոսքն ենք լսում, մեկս մյուսին քաջալերում ենք։ Ում համար ենք աղոթում։ Աստծո համար։ Չէ, ժողովուրդ, նորից մեր համար։ Մեր համար, մեր հոգևոր ամրապնդման ընթացքի համար։ Ում համար ենք ծառայում։ Հիմա նայեք, Աստծո փառքի համար ենք ծառայում, բայց վերջին հաշվով, եթե չծառայեք, Աստծու մոտ ինչ որ բան պակասելու է։ Չէ։ Հետևաբար գլոբալ առումով նորից Տերը մեզ կանչել է եւ մենք Տիրոջը ծառայելով նորից մեր օգուտն է դա, որտեւ անում ենք այն, ինչի մեջ որ մեզ Տերը կանչել է։ Դրա համար որպես եկեղեցի այս կարևոր տրամաբանությամբ պետք է առաջնորդվենք։ Եվ այսօր մի կարևոր թեմայի մասին ենք խոսելու, խոսելու ենք եկեղեցու սրբության պահպանման 5 սկզբունքների մասին։ Ինչի համար, որովհետև որպես եկեղեցի, գիտեք, եկեղեցին դա շինությունը չի։ Աստծո խոսքը շատ հստակ ասում է, որ եկեղեցին դա ժողովուրդն է։ Էկլեսիա բառը նշանակում է հավաք, ժողով, հավատացյալների մեկտեղ գալը Տիրոջը պաշտելու, Տիրոջը ծառայելու, հաղորդակցվելու համար։ Եվ այս տրամաբանության մեջ Տերը մեզ որպես եկեղեցի կանչում է, որ սրբության կյանքով ապրենք, սրբության ձգտենք, եւ կան որոշակի սկզբունքներ, որ որպես եկեղեցի պետք է պահենք։ Բայց մինչեւ կանցնենք բուն հատվածի սերտողությանը, կուզենամ մի փոքր Սինգապուրի մասին պատմել։ Չգիտեմ Սինգապուրի մասին, վստահ եմ լսել եք, բայց ինչքանով գիտեք այդ պետության մասին, չգիտեմ։ Այն անկախացել է 1965 թվականին։ Մինչև այդ Մալայզիայի, սենց ասած, մեջ էր մտնում, Մալայզիայի շրջանակում էր, ու եթե Սինգապուր էլ լինեք, կտեսնեք, որ պետությունը Մալայզիան եւ Սինգապուրը, սենց սահմանը ընդամենը մեկ կամուրջ կա, եւ կամուրջից այն կողմ կարող եք տեսնել կոնկրետ Մալայզիան։ Երբ որ անկախացավ Սինգապուրը, շատ շատերը մտածում էին, որ այն խնդիրները, որ ունի, երկար չի դիմանա այս որպես պետություն։ Ինչի որտեվ պատկերացրեք Երևանի չափ պետությունը, ու այն ժամանակ, երբ որ անկախացավ, Սինգապուրը ներմուծում էր ամեն բան, սկսած, չգիտեմ, լուցկու չոփից, վերջացրած ամենամեծ բաներով, այսինքն ոչ մի բան չկար, որ պետության մեջ ինքը կարողանար արտադրել։ Բացի դրանից պատկերացրեք գործազրկություն, աղքատություն, բավականին մեծ կոռուպցիա, անկարգություններ, հասարակական որոշ առումով անվստահություն եւ բոլորը սպասում էին, որ վաղ թե ուշ այս պետությունը ինչ ա լինելու, ուղղակի կործանվելու է կամ նորից հետ է գնալու Մալայզիայի կազմի մեջ։ Երկրի առաջի վարչապետը Լի Խուան Յունը, բայց համոզված էր մի բանում, որ տնտեսությունը հնարավոր չէ վերականգնել առանց կարգապահական հստակ օրենքների ու կանոնների։ Եվ առաջի գործողությունը, որ անում է, դատավորների աշխատավարձն է բարձրացնում մինչև 1 միլիոն դոլար, ամեն մի դատավոր սկսում են աշխատավարձ ստանալ։ Բացի դրանից բավականին մեծ փոփոխություն է բերում ոստիկանության շրջանակում եւ պետական այրերի շրջանակում։ Եթե նայեք բնակչությունը իրանց մոտ կամ մալազիացի են, կամ չինացի են ազգությամբ, կամ, չգիտեմ, բնիկ ասեմ, որտեվ իրանց երբ որ հարցնում ես, ասում են մենք սինգապուրցի ենք, բայց դրա մասին չի։ Չինացիները ավելի ազնիվ էին, քան թե մալազիացիները։ Դրա համար սրանից ելնելով, որպես վարչապետ կարևոր պաշտոններում նշանակում էր ավելի չինացիներին, քան թե մալազիացիներին։ Եվ բավականին խիստ օրենքներ էր սահմանել, այսինքն այդ օրենքները թեթև չէին ու բավականին խիստ էին։ Եվ ուշադրություն դարձրեք, ընդամենը մի քանի տասնամյակ հետո Սինգապուրը դարձավ ամենացածր կոռումպացված երկիրը։ Եվ եթե ընդհանրապես ուսումնասիրել եք, ընդամենը 60-70 տարվա ընթացքում ինքը ծաղկեց։ Ես առիթ ունեցել եմ այնտեղ լինելու եւ այո, պատկերացրեք, որպես առանձին փոքրիկ պետություն, ապրում է 5 միլիոն բնակչություն եւ բավականին, սենց ասած, բարձր աշխատավարձերով, ամեն ինչով, այսինքն ամեն ինչը հստակ կանոնակարգված է։ Եվ եթե փորձեք համեմատել հին ժամանակվա իրանց ապրելակերպը եւ այլն եւ այլն եւ այսօր, հաստատ եմ ասում, շատ մեծ տարբերություն կգտնեք։ Հիմա նայեք, եթե սա ճշմարիտ էր պետության համար, որ խիստ օրենքները եւ օրենքների պահպանությունը բերում են մեծ փոփոխությունների, ասեմ, որ նաեւ սա որոշ առումով ճշմարիտ է եկեղեցու առումով։ Երբ որ եկեղեցին պահպանում է այն կանոնակարգը, այն պատվերների շրջանակը, որը որ Տերը սահմանել է իր խոսքի շրջանակում։ Եվ սա օգնելու է, որպեսզի մենք կարողանանք սրբության մեջ, որպես եկեղեցի, առաջ շարժվենք։ Հիշեք մի բան ընդհանրապես։ Աստվածաշունչը սա հստակ սովորեցնում է, որ սերը չի հակադրվում սրբությանը։ Եվ եթե մենք ճշմարտապես սիրում ենք Աստծուն, սիրում ենք մեկս մյուսին որպես եկեղեցի, սրբությունը, կարգապահությունը մենք պետք է ինչ անենք, պահենք։ Եվ սա ոչ թե մեկը մյուսին հակասող բաներ են, այլ սա երկուսն էլ միասին պետք է առաջ գնան։ Եկեք բացենք Երկրորդ Թեսաղոնիկեցիս 3-րդ գլուխ, 6-ից 15 համարներն ենք միասին կարդալու եւ ուսումնասիրելու։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս 3-րդ գլուխ, 6-ից 15 համարները։ Եթե ձեզ հետ ձեր Սուրբ Գրքերն ունեք, բացեք, ու կխնդրեմ Աստծո խոսքը կարդալուց ոտքի կանգնենք եւ միասին ոտքի կանգնած ընթերցենք։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս նամակ, 3-րդ գլուխ, 6-ից 15 համարները։ Եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով պատվիրում եմ ձեզ, որ հեռու մնաք բոլոր այն եղբայրներից, որ անկարգ են ապրում եւ ոչ թե համաձայն այն պատվիրանի, որ մեզանից ստացան, որովհետեւ դուք գիտեք, թե ինչպես պետք է նմանվեք մեզ, քանի որ ձեր մեջ անկարգությամբ չվարվեցինք, ոչ էլ որևիցե մոտ մեկի մոտ ձրի հաց կերանք, այլ ջանքով եւ վաստակով գիշեր ու ցերեկ աշխատելով, որպեսզի ձեզանից որևիցե մեկի վրա ծանրություն չլինենք։ Ոչ թե իբր իրավունք չունեինք, այլ որպեսզի ինքներս մեզ օրինակ դարձնենք ձեզ մեզ նմանվելու համար։ Հիրավի երբ ձեզ մոտ էինք, այս էինք պատվիրում ձեզ, որ եթե մեկը չի ուզում աշխատի, թող չուտի էլ, որովհետև ձեզանից ոմանց մասին լսում ենք, որ անկարգությամբ են վարվում, չեն աշխատում, այլ պարապման են գալիս։ Այդպիսիներին պատվիրում ենք եւ խնդրում մեր Տէր Յիսուս Քրիստոսով, որ խաղաղութեամբ աշխատեն ու իրենց հացը ուտեն։ Բայց դուք, եղբայրներ, բարիք գործելուց մի ձանձրացէք։ Եւ եթէ մէկը այս նամակով չհնազանդուի մեր խօսքին, դուք նրան նկատողութիւն արէք եւ նրա հետ մի շփուէք, որ ամաչի, բայց թշնամի մի համարէք, այլ խրատէք նրան որպէս եղբօր։ Աղօթենք։ Մեր Տէր, աղօթում եմ, որ խօսես մեզ հետ խօսքիդ միջոցով եւ օգնես, որ այն դասերը, որ պէտք է քաղենք, այն սկզբունքները, այն ճշմարտությունները, Տէր, մեր կեանքում պտուղ բերեն սրբութեամբ ապրելով եւ լաւագոյնն անելով քո անուան ու քո փառքի համար։ Խօսիր մեր սրտերի հետ, օգնի, որ կենտրոնանանք խօսքիդ վրա եւ քո կամքդ փնտռելով քեզ մեծարենք։ Յիսուսի անունով, ամէն։ Նստեք, խնդրեմ։ Յիշեք մի բան. Քրիստոսի եկեղեցին իր սրբութեամբ պահպանվում է այն ժամանակ, երբ որ հետևում է Տիրոջը սահմանուած կարգապահությանը։ Քրիստոսի եկեղեցին պահպանում է իր սրբութիւնը այն ժամանակ, երբ որ մենք պահում ենք Տիրոջ կողմից սահմանուած կարգ ու կանոնը։ Աստծո խօսքը շատ յստակ ասում է, որ Տէրը կարգ ու կանոնի Աստուած է։ Մենք մի փոքր խօսեցինք տիեզերքի մասին։ Տիեզերքը անծայրածիր չի եւ որոշ առումով ասում են, որ ամենավերջը տեսել են, չնայած որ ասում են ինքը լայնանում է եւ այլն եւ այլն, բայց երբ որ մենք նայում ենք ընդհանրապես տիեզերքին եւ մոտակա գալակտիկային կամ նույնիսկ մեր գալակտիկային, մենք շատ յստակ տեսնում ենք, որ կարծես ժամացույցը ինչպես որ լարում են, ամեն ինչը ժամացույցի յստակությամբ աշխատում է։ Այն ֆիզիկայի օրենքները, որոնք որ կան երկրիս վրա, նույնպես ցույց են տալիս, որ Աստուած ինչպես որ սահմանել է ամեն մի կարգ ու կանոն, այդ ամեն ինչը դարեր շարունակ յստակ աշխատում է։ Այնպես չի, որ մի տեղ ինչ որ մի օրենք աշխատում է, մի ուրիշ տեղ ինչ որ օրենք չի աշխատում։ Աստուած ինչպես որ սահմանել է ամեն բան կարգ ու կանոնի մեջ, այդպես էլ ամեն բան ընթանում է։ Եւ մենք էլ առաւելևս որպես եկեղեցի, որպես քրիստոնյաներ, պէտք է այդ կարգ ու կանոնի մեջ ընթանանք, այն կարգ ու կանոնի մեջ, ինչ որ Աստուած ինքն է սահմանել։ Ուրեմն յիշում եք ընդհանրապես Թեսաղոնիկեի, ընդհանրապես եկեղեցու պատմությունը, ասել է, որ երբ որ Պողոս առաքյալը հիմնեց, շատ կարճ ժամանակ ի վիճակի եղաւ մնալու եկեղեցում։ Եւ բավականին նոր եկեղեցի էր, բայց առողջ էր բավականին, բայց այնուամենայնիվ որոշակի վարդապետական հարցեր կար, որոնց մեջ հասուն չէին։ Մենք արդեն խօսեցինք, որ խնդիր ունեին Տիրոջ գալուստի հետ կապված եւ այլն եւ այլն, բայց երկրորդ նամակը, երբ որ Պողոս առաքյալը գրում է, արդեն կային խնդիրներ։ Խնդիրներ բավականին լուրջ, որոնք որ արտահայտվում էին։ Եւ դա նորից կապված էր այն վարդապետական սխալ ուսուցումներին, որոնք որ ներկա էին եկեղեցում։ Եւ հիմա նայեք ինչ էր տեղի ունեցել։ Եկեղեցում, քանի որ սխալ էին հասկանում Տիրոջ գալստեան հետ կապված, որոշները գուցե, նայեք, վստահ չեմ, բայց կասկածներ կա, որ հենց սա էր խնդիրը, որ կարծելով, դե եթե Տեր Յիսուս Քրիստոս հեսա շուտով գալու է, այդ դեպքում իմաստը ո՞րն է աշխատելու, իմաստը ո՞րն է ինչ որ մի գործ անելու, եւ ինչ էր ստացվում, իրանք պարապության էին մատնվել եւ դրա պատճառով բավականին մեծ ծանրություն էին դարձել եկեղեցու համար։ Ինչու՞, որովհետեւ եկեղեցին սկսել էր այդ մարդկանց համար հոգ տանել, հացից սկսած, վերջացած ամեն բաների հետ կապված։ Եւ Պողոս առաքյալը մեկ անգամ առաջի Թեսաղոնիկեցիս նամակի մեջ, ուշադրություն դարձեք, դրա մասին զգուշացրել էր։ Առաջի Թեսաղոնիկեցիս 4:11-ից 12 համարներ, նայեք։ Ասում է. «Եւ ջանանք խաղաղ լինել եւ ամեն մեկը իր գործն անի»։ Այսինքն Պողոս առաքյալը արդեն իսկ առաջին նամակի մեջ այդ պատգամը ուղղել էր, որ ժողովուրդ ջան, տենց ճիշտ չի։ Ամեն մեկդ կատարեք ձեր գործը, ինչի մեջ որ կանչված եք, ինչ որ պետք է անեք։ Ու ձեր իսկ ձեռքով ինչ արեք, ասում է, աշխատեք, ինչպես որ ձեզ պատվիրեցինք, որ դրսի մարդկանց հետ պարկեշտությամբ վարվեք ու ոչ մի բանի կարոտ չլինեք։ Այսինքն այդ խնդիրը կար, Պողոս առաքյալը գիտեր դրա մասին եւ ինչ էր արել, պատվեր էր տվել սիրով, որ եղբայրներ, այդ ձև ճիշտ չի։ Պետք է աշխատեք, պետք է ձեր վաստակը կատարեք եւ ուրիշի համար բեռ չլինեք, խաղաղություն պետք է ունենաք ներսում։ Երբ որ որոշ ժամանակ անցնում է եւ գիտեք, Տիմոթեոսին ուղարկելով եւ լուրը ստանալով եկեղեցուց, որոշ ժամանակ հետո Պողոս առաքյալը նկատում է, որ խնդիրը մինչեւ հիմա ինչ է, լուծված չէ եւ շարունակական այդ ամեն ինչը մնում է։ Եւ դրա համար երկրորդ նամակը գրելով Պողոս առաքյալը շատ ավելի արդեն խիստ է խոսում։ Եւ ինչ է տեղի ունենում։ Պողոս առաքյալը այս նամակի մեջ տալիս է մեզ 5 սկզբունք, որոնք որ նույնպես եւ մենք ինքներս որպես եկեղեցի պետքա պահենք։ Առաջին սկզբունքը հետեւյալն է. մենք պետքա հեռու մնանք անկարգ վարքից։ Որպես քրիստոնյաներ, որպես եկեղեցի մենք պետքա հեռու մնանք ամեն տեսակի անկարգ վարքից։ 6-րդ համարը եւս մեկ անգամ կարդանք։ Նայեք, ասում է. եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով պատվիրում ենք ձեզ։ Հիմա ուշադրություն դարձրեք, Պողոս առաքյալը դիմելով եկեղեցուն, բավականին խիստ կերպով է խոսում եւ ինչ անում էս անգամ, օգտագործում է Տեր Հիսուս Քրիստոսի անունը, հստակ ասելով, որ հիմա այն ինչ որ ասում եմ, հստակ հասկացեք, որ սա պատվեր է ոչ թե զուտ Պողոսից, Պողոս առաքյալից կամ ինչ որ մեկից, սա պատվեր է ումից, Հիսուս Քրիստոսից։ Եթե նույնիսկ ինքը չասեր սա պատվեր է Տեր Հիսուս Քրիստոսից, այլ ես եմ այսպես ասում, մենք գիտենք, որ Պողոս առաքյալը չէր խոսում իր անունից։ Խոսում էր որպես առաքյալ, նորից Քրիստոսի անունից էր խոսում։ Բայց այստեղ դա հստակ մատնանշում է, որպեսզի մարդը տեղ չունենա ասելու, դե Պողոսն է սենց կարծում եւ այլն եւ այլն, որպեսզի որևիցե տրամաբանություն կամ հակառակվելու է ձև ասած իրավունք մեկը չունենա։ Ասում է, հիմա այն ինչ որ ասելու եմ, պետքա լսեք ումից, ընդունեք ումից, Տիրոջից։ Տիրոջից, որը որ ձեզ փրկել է, որը որ ձեզ կանչել է, որը որ ձեզ ուղղորդում է ձեր կյանքի, ձեր ճանապարհի համար։ Ուրեմն ինչ է ասում։ Պատվիրում ենք ձեզ, որ հեռու մնաք բոլոր այն եղբայրներից, որ անկարգ են ապրում եւ ոչ թե համաձայն այն պատվիրանի, որ մեզանից ստացան։ Ուրեմն ինչ էր տեղի ունեցել։ Մենք արդեն կարդացինք։ Պողոս առաքյալը պատվեր էր տվել այդ եղբայրներին, եկեղեցուն, որ նրանք, ովքեր որ չեն աշխատում, պետք է ինչ անեն, սկսեն աշխատել։ Իրավունք չունեք այդ տրամաբանության մեջ մնալու, իրավունք չունեք ուրիշների հաշվին է ձև ասած ձեր կյանքը ապրելու, ասելու դե եկեղեցի ենք, ժողովուրդ ջան, հիմա դուք մեզ պետքա պահեք։ Դրա համար Պողոս առաքյալը շատ հստակ ասում է, քանի որ այն ժամանակ զգուշացրել էինք, հիմա անհնազանդ եղաք այդ զգուշացմանը, այս պահի դրությամբ խոսքը ուղղում է ում, մնացածին, նրանց, ովքեր որ հավատարիմ են։ Խոսքը ուղղում է նրանց եւ ասում է հիմա, այն ինչ որ ձեզ ասում եմ, ընդունում եք Տիրոջից, որ նման մարդկանցից հեռու ենք մնում։ Ինչ է նշանակում հեռու մնալ։ Այսինքն, որոշ առումով խուսափել շփումից, միտումնավոր հետ քաշվել, որպեսզի մարդը հասկանա, որ խնդիր կա։ Այսինքն, այս տրամաբանությունը չի կարա շարունակվի։ Եկեղեցին պետք է իր կողմից կոնկրետ սխալ վարքին եւ այս պարագայում մեղքին հստակ արձագանք պետք է տար, որովհետեւ եթե արձագանք չես տալի, կարա տպավորություն ստեղծվի, որ ուղղակի դե այդ ամեն ինչը նորմալ է եւ այլն եւ այլն։ Այսինքն ոչ միայն խնդիրը առաջնորդին է, որը որ առաջնորդը որոշակի քայլեր անում, այլ ամբողջ եկեղեցու պատասխանատվության շրջանակում էլ է նույնպես, որ եթե տվյալ մարդը մեղքի մեջ է, այդ մեղքը չի ընդունում, խոսելուց հետո եւ այլն եւ այլն շարունակ մնում է այդ նույն տրամաբանության մեջ, եկեղեցին չի կարա լուռ մնա։ Եկեղեցին պետք է ինչ անի։ Արձագանքի, արձագանքի։ Նայեք, ումից պետք է հեռու մնային։ Հեռու մնային այն մարդկանցից, ովքեր որ անկարգ էին ապրում։ Ինչ է նշանակում անկարգ։ Նշանակում է կարգը խախտող, պատասխանատվությունից խուսափող կամ սահմանված կարգից դուրս ապրող։ Մեզ համար ո՞վ է սահմանել կարգերը։ Աստված։ Որտեղից գիտենք, որտեղից ենք իմանում այդ կարգերը։ Աստծո խոսքից, այսինքն Աստծո խոսքն է սահմանում են կարգ ու կանոնը, որով որ մենք առաջնորդվում ենք։ Նայեք, դա չի նշանակում, որ օրինակի համար եկեղեցին որոշակի սովորություններ ու կարգ ու կանոններ չպիտի ունենա։ Օրինակի համար մենք պաշտամունքը սկսում ենք ժամը 1-ին։ Սա Աստվածաշնչի մեջ գրված չի, որ գիտեք ինչ կա, պաշտամունքները սկսեք ժամը 1-ին։ Բայց այնուամենայնիվ, եթե մենք որոշում ենք կազմում, որ այս ձև պետք է լինի, մենք ասում ենք, որ ժողովուրդ ջան, ինչ արեք, մի ուշացեք։ Մի ուշացեք։ Կամ օրինակի համար խնդրում ենք, որ հեռախոսները անջատեք կամ բան արեք, սա նորից որոշակի եկեղեցական կարգ ու կանոն է, որ մենք քաջալերում ենք, որպեսզի եկեղեցին ինչ անի, պահի։ Սա ուղիղ օրենք չի Աստծուց, որ մենք կարդացել ենք, բայց գոնե որոշակի սկզբունքներ է, որը որ մենք փորձում ենք պահել։ Հիմա ես չեմ ասում կոնկրետ այդ հեռախոսի վրա կենտրոնանանք, այլ ընդհանրական եմ ասում, այսինքն շատ օրենքներ կան, որոնք որ մենք փորձում ենք գոնե որպես համայնք այդ ամեն ինչը պահել, սկսած շենքի հետ կապված, ոնց վարվենք եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այսինքն այս տրամաբանության մեջ մեր հիմնարար կարգ ու կանոնի օրենս, սենց ասած, սահմանադրությունը դա Աստվածաշունչն է։ Եւ եկեղեցին էլ որոշակի սահմանումներ է դնում, բայց այդ սահմանումները չպետք է դուրս լինեն ինչից? Աստծո խոսքից, որովհետեւ գերակշռողը Աստծո խոսքն է։ Եւ այս պարագայում, երբ որ Պողոս առաքյալը կոնկրետ մարդկանց կոնկրետ պատվերն էր տվել, սա արդեն հենց Աստծո խոսքի ուղիղ հրահանգի հակառակություն էր։ Դրա համար Պողոս առաքյալն ասում է. հիմա դուք որպես եկեղեցի ինչ արեք, պետք է հստակ ցույց տաք, որ մենք սա որպես եկեղեցի չենք ընդունում։ Այս վարքը, այս պահվածքը մեզ համար անընդունելի է։ Նայեք, Պողոսը չի խոսում նորադարձների թուլության մասին։ Ինչու՞, որտեվ կարան լինեն մարդիկ, ովքեր որ նոր են դարձի եկել, նոր են առաջի քայլեր անում, ու դու ասենք ամեն մի բանին հետևես, ասես գիտես ինչ կա, էսի սխալ ա, ու միանգամից վերջ, մենք հետդ չենք շփվում։ Այս կարգավիճակի մասին չէր խոսքը գնում։ Կամ նրա մասին չի, որ մեկը իրապես հոգևոր պայքարի մեջ է, որտեվ ամեն մեկս էլ ինչ որ թերություն ունենք, ինչ որ տկարություն ունենք։ Սրա մասին չի խոսքը գնում։ Խոսքը գնում է այն մասին, որ մարդիկ չեն պայքարում այդ պահի դրությամբ կոնկրետ մեղքի նկատմամբ, ապրում են այդ ձև, դա նորմալ են համարում, իսկ մնացած եկեղեցին դրա վրա որևիցե արձագանք չի տալիս։ Այսինքն, ստեղ տեսնում ենք, որ ապաշխարության ինչ կա, բացակայություն կա։ Հստակ պատվերը կար, շտկվելու կարիքը կար, բայց մարդիկ քայլել չեն անում, որպեսզի այդ հարցում ինչ որ շտկում անեն, ընթացք ունենան։ Դրա համար այդ ժամանակ Պողոս առաքյալն ասում է, եկեղեցին պետք է արձագանքի եւ հստակ ցույց տա, որ տվյալ մարդիկ սխալ ընթացքի մեջ են եւ մենք իրանցից պետք է հեռու լինենք։ Մատթեոսի ավետարանում 18-րդ գլխում, 15-ից 17 համարներում Հիսուս Քրիստոս տալիս է եկեղեցական կարգապահության հերթականությունը։ Հիմա դեռևս ավելի մանրամասն խոսել եմ, բայց ուշադրություն դարձրեք։ Հիմնական նպատակը հետեւյալն էր։ Մեր նպատակն է, որ խոսենք մարդու հետ մեկ-մեկ, երկուսով, հետո եկեղեցու առաջ, որպեսզի դիմացինին բարձրացնենք։ Եթե մարդը ընդունում է մեղքը, խոստովանում է, հարցը այս ձև ասած փակվում է։ Մեր նպատակը այն չի, որ արագ իրան եկեղեցուց հեռացնենք եւ այլն եւ այլն։ Եւ նույնպես այս տրամաբանության մեջ է Պողոս առաքյալն ասում։ Հիմա Կորինթոսում 5-րդ գլուխ 11 համարների մեջ Պողոս առաքյալը մի քիչ ավելի խիստ է խոսում, ասում է կան ոմանք, որոնք որ բավականին լուրջ մեղքի մեջ էին, եւ ասում է այդպիսիների հետ նույնիսկ հաց մի կերեք։ Ինչի՞ է գնում այս ձևի ծայրահեղության, որտեվ Կորինթոսի եկեղեցին բավականին լուրջ մեղքերի մեջ էր, այն աստիճան, որ ասում է նույնիսկ աշխարհիկները նման սեռական մեղքերի մեջ չեն, որը որ ձեր մեջ կա։ Ու եկեղեցին շատ հստակ պետք է ցույց տար, որ սա մեզ համար ոչ թե անընդունելի է, սա մեզ համար զզվելի է եւ մենք որևիցե պարագայում չենք ընդունելու, դրա համար այդ ձևա խիստ խոսում։ Այս պարագայում մենք այդ աստիճանի ծայրահեղ մեղքի մասին չէր խոսքը գնում։ Դրա համար ասում է, բայց այնուամենայնիվ պետք է ինչ անեք, հեռու մնաք, ցույց տաք, որ մենք հակառակ ենք այն ամեն ինչին, ինչ որ հակասում է Աստծո խոսքին։ Մի եղբայր գրել է հետեւյալը. եկեղեցական կարգապահությունը սիրո հակառակ կողմը չէ, այն սիրո ամենամեծ արտահայտություններից մեկն է, որովհետև նպատակ ունի վերադարձնել մեղավորին եւ պաշտպանել եկեղեցու սրբությունը։ Հիմա մեր մեջ բավականին շատ ծնողներ կա։ Երբ որ ձեր երեխաներին պատժում եք, նպատակը ցույց տալն է, որ դուք իրան չեք սիրում, չէ, հակառակը, սիրում եք, այդ դրա համար եք ինչ անում, պատժում, ուղղում, որպեսզի տվյալ մարդը ինչ անի, շտկվի, ուղղվի, որպեսզի այդ սխալի մեջ չլինի, որտեվ այդ ամեն ինչը իրան վնաս է հասցնելու վերջնական արդյունքում։ Դրա համար այս նույն տրամաբանությունն է։ Եթե մենք եկեղեցական կարգապահություն չենք անում, չենք ցույց տալիս, որ մենք հակառակ ենք Տիրոջը օրենքը խախտմանը, մեղքին հակառակ ենք, մենք որոշ առումով կսկսենք ինչ անել, անունը կդնենք, դե սիրում ենք, ախր կարող է նեղվի եւ այլն եւ այլն, չէ, ժողովուրդ ջան։ Եկեղեցական կարգապահությունը նպաստելու է, որպեսզի այդ մարդը ինչ անի, գնա դեպի շտկմանը, շտկմանը։ Երկրորդը, երկրորդ սկզբունքը, ոչ միայն մենք պետք է հեռու մնանք, այլ նաև պետք է հետևենք Աստվածահաճո օրինակին։ Ուշադրություն դարձրեք նորից, հիմնական խոսքը այս պահի դրությամբ ուղղվում է ում, մնացած այն եկեղեցուն, որը որ հավատարիմ է, այսինքն որոնք որ ճիշտ ճանապարհով են գնում։ Հիմա Պողոս առաքյալն ասում է, ոչ միայն ինչ մի արեք, Այսինքն, այս մարդկանցից հեռու մնացեք, այդ մարդկանց մի օրինակեք։ Նաև ասում է, հիմա ինչ օրինակին դուք պետք է ինչ անեք, հետևեք։ 7-րդ համարը։ Նայեք, ասում է, դուք գիտեք, թե ինչպես պետք է նմանվեք մեզ, քանի որ ձեր մեջ անկարգությամբ չվարվեցինք։ Ուրեմն Պողոս առաքյալն ինչ է ասում։ Ոչ միայն ասում է մի արեք սա կամ մեզ տրամաբանությամբ մի առաջնորդվեք, այլ ասում է նաև վարվեք այնպես, ինչպես որ մենք ենք ձեզ օրինակ տվել, ինչպես որ մենք ենք ընթացել։ Նայեք, երբ որ Պողոս առաքյալը խոսում է, ասում է ինձ նմանվեք։ Վերջին հաշվով Պողոս առաքյալն ասում է ում նմանվեք։ Հիսուս Քրիստոսին, որովհետև ասում է, այն ինչ որ ես անում եմ, ես էլ ումից եմ այդ օրինակը վերցրել, Տեր Հիսուս Քրիստոսից եմ այդ օրինակը վերցրել։ Այսինքն, առաջի Կորինթացիս 11:1-ում ասում է, ինձ նմանվեք, ինչպես ես էլ Քրիստոսին։ Որովհետև նոր մարդկանց համար, մանավանդ նորադարձների համար, առաջին օրինակը ով ա լինում։ Չէ։ Առաջնորդները, այսինքն իրենք դեռևս այդքան հասունությունը չունեն, որպեսզի Աստծո խոսքը ամբողջությամբ իմանան, դեռևս այդ անձնական փոխհարաբերությունը չունեն։ Իրանք տեսնելու են եկեղեցու առաջնորդներին, ուսուցիչներին, նրանց, ովքեր որ իրենց բերել են դեպի Քրիստос։ Դրա համար Պողոս առաքյալը այդ ամեն ինչը իմանալով ասում է, ինչ արեք, ինչպես որ ես եմ վարվում, նույնն էլ դուք արեք, որովհետև ես ում եմ նմանվում, Տեր Հիսուս Քրիստոսին։ Այսպիսով առաքյալի կյանքը Քրիստոսի կյանքի արտացոլումն էր։ Եթե Քրիստոսին մենք հիմա մեր կյանքում ներկա չունենք, մեր կողքը չի ֆիզիկապես, մենք ինչ ենք պանում, լավագույն օրինակը պետք է լինենք, թե նաև ուրիշների համար, թե նաև մեզ համար, հոգևոր հասուն մարդկանց պետք է ունենանք մեր կողքը եւ որոշ առումով ընդօրինակենք այն ամեն ինչ որ համապատասխանում է Աստծո խոսքին, Աստծո խոսքին։ Շարունակությունը նաև ասում է, որ նմանվեք մեզ, որովհետև ձեր մեջ անկարգությամբ չվարվեցինք, անկարգությամբ չվարվեցինք։ Դա ի՞նչ է նշանակում։ Պողոս առաքյալն ասում է, որ այն ամենը ինչ որ ես ձեզանից պահանջում եմ, նախ եւ առաջ ես ինքս եմ ինչ անում, կատարում։ Այսինքն այնց մի բան չի, որ ես ձեզ ասում եմ արեք, բայց ես ինքս դա չեմ անում։ Հիմա պատկերացրեք իրավիճակ, ես այդտեղ բեմից ձեզ ինչ որ մի բան քարոզեմ, դուք վաղը մյուս օրը տեսնեք, որ ես ընդհանրապես հակառակ ձևով եմ ապրում։ Չեք ասելու, այս մարդը փարիսեցի է, երկերեսանի է։ Ասելու եք, չէ՞, որտեւ մի բան խոսում ես, բայց մեկ այլ բան ենք տեսնում տվյալ մարդու կյանքում։ Պողոս առաքյալն ասում է, ինձ նմանվեք, որովհետև ես անկարգ կերպով չեմ վարվում, այսինքն ես ձեզ համար այդ լավ օրինակը ինչ եմ արել, տվել եմ, ցույց եմ տվել, ճիշտ ընթացքը ցույց եմ տվել։ 8-րդ համարում ասում է, որևիցե մեկի մոտ ձրի հաց չենք կերել։ Ձրի հաց չենք կերել։ Սա չի նշանակում, նայեք, ժողովուրդ ջան, որ ծառայողը երբեք իրավունք չունի նյութական աջակցություն ստանալու եկեղեցուց։ Հակառակը, մենք խոսել ենք սրա մասին։ Լավ կլինի, որ եկեղեցին, երբ որ արդեն հասուն լինի, մեծանա այնքան եւ կարողանա եկեղեցու առաջնորդներին նյութապես պահի, որպեսզի եկեղեցու առաջնորդները ուրիշ ոչ մի բանով չզբաղվեն, այլ միայն հոգ տանեն եկեղեցու համար։ Բայց այս պարագայում Պողոս առաքյալն ասում է, քանի որ ես գիտեի, որ նոր եկեղեցի եք, դեռևս նոր ընթացքի մեջ եք, ես ձեզ համար բեռ չեմ դառել, այլ որևիցե մեկի մոտ ձրի հաց չեմ կեր, այսինքն ինչ եմ արել, աշխատել եմ, վարվել եմ, գործնականում աշխատել եմ, որպեսզի ինքս ինձ ինչ անեմ, պահեմ, ապահովեմ։ Ուրեմն ինչ է նշանակում, ինչու համար Պողոս առաքյալը, սենց ասած, հրաժարվեց այդ իրավունքից, որպեսզի օրինակ ծառայի եկեղեցուն։ 18 համարը, նայեք, Գործք առաքելոց 18:3-ը կկարդանք, հետո շարունակությունը։ Նայեք, ասում է, նրանց մոտ մնաց եւ աշխատում էր, որովհետեւ նույն արհեստն ունեին, վրանագործ էին։ Այսինքն, երբ որ Պողոսը եկավ Կորինթոս, երբ որ հանդիպեց Ակյուղասին եւ Պրիսցիլային, Ակյուղասն ու Պրիսցիլան նույնպես վրանագործ էին։ Մասնագիտությամբ Պողոսն էլ էր վրանագործ։ Ու ինքն էլ ինչ սկսեց անել, այդ նույն գործին էին, վրան էին կարում եւ վաճառում էին։ Ուշադրություն դարձրեք։ Պողոսը առաքյալ էր, կանչված Տեր Հիսուս Քրիստոսի կողմից, բայց ինքը նույնպես ինչ էր անում, աշխատում էր։ աշխատում էր, որպեսզի Կորինթոսում նույնպես լավ օրինակ ծառայի, լավագույն անի, որպեսզի եկեղեցին հանկարծ չկասկածի։ Կարող է Պողոսը ծառայում է, որտեվ գրպանը գումար է գնալու, կամ այդ տրամաբանությամբ է մտածում եւ այլն եւ այլն։ Ասեմ, Հայաստանում էլ մի քիչ այդ հասկացողությունը կա, ասում են՝ դե, այդ սաղ բիզնեսի մասին է, ոնց որ եկեղեցի են բացում, բիզնես են բացում եւ այլն եւ այլն։ Գուցե նման մարդիկ կան, չարաշահում են եւ այլն եւ այլն, բայց մենք տեսնում ենք Պողոսի օրինակը։ Պողոսը երբեք նման տրամաբանությամբ չէր գնում եւ անում էր ամեն բան, որպեսզի եկեղեցուն ինչ անի, պաշտպանի։ Շարունակությունը նայեք, ինչ է ասում. այլ ջանքով ու վաստակով գիշեր ու ցերեկ աշխատելով։ Այս բառերը, որ ինքը օգտագործում է, շատ հստակ ուզում է ցույց տա, որ իրապես այդ աշխատանքը թեթև աշխատանք չէր։ Բավականին ծանր աշխատանք էր, տքնում էր, այսինքն աշխատում էր մինչև հոգնելը։ Եվ երբ որ շեշտում է գիշեր ու ցերեկ, այսինքն ծանր, ուժասպառ այնպիսի գործ էր անում, որը որ բավականին մեծ ժամանակ էր պահանջում իր համար։ Դրա համար չէր տրտնջում, չէր ասում, ախր նայեք եկեղեցին, ես ձեզ համար ծառայում եմ, խոսն եմ փոխանցում եւ այլն եւ այլն։ Ինչ է անում։ Լավագույն որպես օրինակ, ծանր այո աշխատանքով, բայց ծառայում է եկեղեցուն, որպեսզի օրինակ լինի։ 9-րդ համարը, ինչու նա այդպես վարվեց։ Ասում է, որպեսզի ինքս մեզ օրինակ դարձնենք ում։ Ձեզ համար։ Ձեզ համար, որպեսզի դուք տեսնեք, բայց փաստորեն Պողոսը աշխատում էր։ Այսինքն այդ տրամաբանությունը եկեք նստենք, չգիտեմ, քարին, նստենք բազմոցին ու աղոթենք, ասենք Տեր երկնքից մանանա ինչ ա ցրա։ Այս տրամաբանությունը չի աշխատում։ Չի աշխատում։ Ինչու՞։ Որտեւ մի եղբայր գրել է, ասում է, մարդիկ սովորաբար ավելի շուտ ընդօրինակում են իրենց առաջնորդնի կյանքը, քան լսում են նրանց ինչը՝ խոսքերը։ Այսինքն շատ բան կարամ ասեմ, այնուամենայնիվ մարդիկ նայելու են, ես տենց վարվում եմ, թե չէ։ Ես միշտ այս օրինակն եմ բերում։ Այն հայրը, որը որ ծխում է, ու դրանից հետո իր տղուն ասում է, գիտես ինչ կա, տղաս մի ծխի, էդի լավ չի, ինչքան ուզում ես ասա, վերջի վերջո այդ երեխեն տենալու այն օրինակը, ինչ որ իր առաջն է։ Այսինքն համ դու ասում ես լավ չի, բայց դու ոնց ես ծխում ու նույնը ամեն առումով։ Ես մեկ անգամ մի փոքր նկատեցի այս ձևի մի բան, որ դե մեքենա ես քշում, մեկ-մեկ բարկանում ես, հիմա դա ծայրահեղության չի հասել, որ չգիտեմ, հայհոյեմ կամ անիծեմ եւ այլն եւ այլն, բայց մի փոքր տոնդ բարձրացնում ես։ Ու ես նկատեցի, որ դեպք էր լինում, որ ես ինչ որ ձեն չէի հանում, մեկը տենում էի հետևից երեխեքը մի քիչ սենց բարձր տոնայնությամբ, բան, այս խի սենց արեց եւ այլն եւ այլն, ու հասկացա, որ նույնիսկ այդ վատ օրինակը մեքենա վարելու շրջանակում միանգամից երեխեքս ինչ են անում, ընդօրինակում են, եւ այս տրամաբանությամբ նույնպես ասացի, որ նույնիսկ տոնայնությունս որևիցե պարագայում չպիտի փոխեմ, որ հանկարծ ու հանկարծ չլինի, թե երեխեքս ինչ անեն, ընդօրինակեն, ընդօրինակեն։ Ուրեմն ի՞նչ է կարևոր սա։ Կարևոր է, որ մենք որպես կլինի երեց, հովիվ, առաջնորդ կամ նույնիսկ սովորական մի եկեղեցու անդամ, մենք պետք է հասկանանք, որ որոշ մարդկանց համար մենք ինչ ենք, օրինակ ենք, օրինակ ենք։ Եվ երբ որ գնամ ես այդ մարդուն վկայեմ, ավետարանը քարոզեմ, եթե ինքը ինձ շատ լավ է ճանաչում, կարա ասի, ես ինչ ես խոսում, ասենք ես քեզ լավ էլ գիտեմ, էլի կոպիտ ասած, եկել ես ինչ որ մեծ-մեծ բաներից ես խոսում, բայց հələ մի հատ ընթացքիդ նայ։ Չգիտեմ, ոտդ տրորում են, արդեն անիծում ես, առիթ ունենաս գողանալու, գողանում ես, հայհոյում ես, խաբում ես ու հիմա եկել ես վերին բաներից ես խոսում։ Հասկանում եք, մեր կյանքը ու մեր վարքը ինչ պետք է լինի։ Օրինակելի պետք է լինի, ինչպես որ առաքյալներն էին անում, եւ այս նույն տրամաբանության մեջ։ Ես ձեզ ժողովուրդ ջան ասեցի, որ պետք է աշխատեք, քրտնա ջան։ Ես ինքս էլ էի աշխատում, չեք կարող ասես, դե Պողոս առաքյալ, քեզ համար հեշտ է, մեր հաշվին ապրում ես, մեր հաշվին, սենց ասած, ծառայում ես, մեզ էլ հələ ասում ես մի քիչ լավ աշխատեք եւ այլն եւ այլն։ Չէ, Պողոսը տես չէր առաջնորդվում։ Ասաց, ես գիշեր ու ցերեկ քրտնաջան կերպով աշխատում էի, որպեսզի ձեզ համար լավ ինչ լինեմ, օրինակ լինեմ, օրինակ լինեմ։ Երկու հարց, որ կուզենամ դրա մասին մտածեք։ Այսօր մենք կարող ենք այդ նույն բանն ասել, ընդօրինակեք մեզ։ Իմ ընկերոջը, իմ եղբորը, արդյոք այդ կարողությունն ունեմ ու այդ խիզախությունն ունեմ։ Հիմա չեմ ուզում պատասխանեք։ Երկրորդը, եթե մարդիկ սկսեն ընդօրինակել իմ կյանքը, դա կօգնի նրանց ավելի նմանվեն Քրիստոսին, թե չէ։ Սա նորից հարց էր, որ կուզենամ մտածեք այս ուղղությամբ։ Որտեւ սա լուրջ հարց է ու եկեղեցու սրբությունը պահպանվում է ոչ միայն ճիշտ վարդապետությամբ, այլ նաեւ հավատացյալներով, որոնց կյանքը հաստատում է այն ամենը, ինչ որ իրենք սովորում են կամ սովորեցնում են։ Սակայն լավագույն օրինակը դեռևս բավարար չէ։ Մեզ համար ինչու, որտեւ ասացինք, ամենակարևորը եւ առաջնային հիմքը ի՞նչն է։ Աստծո խոսքը։ Դրա համար երրորդ սկզբունքը սա է, որպեսզի եկեղեցին սրբության մեջ հարատևի, աճի, պետք է հնազանդվենք հենց խոսքին։ 10-ից 12 համարները։ Նա ասում է. «Հիրավի, երբ ձեր մոտ էինք, այս էինք պատվիրում ձեզ, որ եթե մեկը չի ուզում աշխատի, թող ոչ էլ ուտի»։ Արդեն իսկ ասացի, որ Պողոս առաքյալի խոսքերը հենց դա ում խոսքերն էին։ Աստծո խոսքն էր, Աստված էր, որ խոսում էր Պողոսի միջոցով։ Եւ Պողոսը արդեն իսկ ինչ էր արել։ Ասել էր, այդ խոսքը փոխանցել էր եկեղեցուն, եւ եկեղեցին պետք է ուղղակի ինչ աներ։ Հնազանդվեր, պետք է հնազանդվեր։ Ուրեմն նայեք, նրանք չէին ուզում աշխատել, այսինքն սա բացահայտ ինչ էր, հակառակություն էր։ Պողոսը հստակ ասում է, պետք է աշխատեք, իրանք ինչ են անում, բացահայտ տեսնում ենք, որ տարբերություն կա, տարբերություն կա։ Ու խնդիրը այն չէր, որ ֆիզիկապես գուցե հնարավորություն չունեին, կամ օրինակի համար գործազրկություններ, դե հիմա ինչ անենք, Պողոս առաքյալ, փորձում ենք գործ գտնենք, գործ չկա։ Չէ, այս տրամաբանության մեջ չէր։ Մարդիկ նպատակային չէին ուզում աշխատել։ Ես էլ այսօր շատ Հայաստանում մարդկանց եմ հանդիպում, խոսում են, դե ասում են, դե աշխատանք չկա։ Ասում, ժողովուրդ ջան, հնդիկների համար աշխատանք կա, մեր համար հայերիս համար աշխատանք չկա, դե լավ, խոմ զուգարան չենք մաքրելու, կամ խոմ, չգիտեմ, մոպեդ չենք քսելու, մեզ համար այդ պալոժ աշխատանք չէ, այսինքն մարդը այնքան բարձր կարծիքի է, սպասում է, որ պետքա զանգի վարչապետն ասի, գիտես ինչ կա, արի միանգամից նախարարի պաշտոնն եմ քեզ տալի։ Ու մարդը նստած սպասում է ու ասում է աշխատանք չկա։ Բայց երբ որ նայում ես մեր շուրջ բոլորը, այո, չեմ ասում հեշտ է, չեմ ասում բարձր, չգիտեմ, աշխատավարձներ են եւ այլն եւ այլն, բայց ասել, որ ընդհանրապես աշխատավարձ կամ աշխատանք չկա, ես չեմ հավատում։ Այնով որ ցանկություն ունի, այդ աշխատանքը կգտնի։ Եւ նույնն էլ այս տրամաբանության մեջ էր, խոսքը գիտեին, բայց խոսքին ինչ էին անում, անհնազանդ էին։ Հիմա նայեք, Աստված շատ հստակ հոգ է տանում բոլոր այն մարդկանց նկատմամբ, ովքեր որ ի վիճակի չեն։ Օրինակի համար Հակոբոս 1:27-ում ասում է այրիների նկատմամբ ինչ արեք, հոգատար եղեք, ուշադիր եղեք։ Որբերի նկատմամբ նույնպես Սաղմոս 68:5-ը, աղքատների նկատմամբ Առակաց 19:17, հիվանդների ու տկարների նկատմամբ Հռոմեացիս 15:1, այսինքն Աստված նրանք, ովքեր որ իրապես կարիքի մեջ են, ինչ է ասում, հոգ տարեք, հոգ տարեք այդ մարդկանց համար։ Բայց սա այդ տարբերակը չէր։ Ստեղ ծույլ ու հակառակվող մարդիկ էին, ովքեր որ խոսքը գիտեին, հստակ Պողոսից պատվերը գիտեին, բայց ինչ էին անում, մերժում էին, մերժում էին, գիտակցաբար էին մերժում։ Դրա համար ասում է, եթե մեկը չի ուզում աշխատի, ինչ է նշանակում։ Ուշադրություն դարձրեք խոսքին։ Չի ասում, եթե մեկը չի կարող աշխատել, ասում է չի ուզում աշխատի։ Եթե մեկը չի ուզում աշխատի, թող ոչ էլ ուտի, թող ոչ էլ ուտի։ Ուստեղ խնդիրը արդեն սրտի խնդիր է, մտածելակերպի հարց է, որոշում է, որ ինքը տենց է կայացրել։ Ուստեղ արդեն այն չի, որ ասում է մարդը առողջ չի կամ եւ այլն եւ այլն։ Ստացվում է, որ մարդը առողջ է, ունակ է, հնարավորություն ունի, բայց հրաժարվում է աշխատելուց։ Ինչի՞ որտեվ դա ինքն է այդ ձև տենց կարծե։ Նորից, ինչու չէին աշխատում, հիմա սրա հետ կապված տարբեր մոտեցումներ կա, որոշ աստվածաբաններ ասում են, որ գուցե իրանք եկեղեցում ուսուցիչներ էին եւ ասում էին, օրինակի համար, եթե մենք ուսուցչությամբ ենք զբաղվում, եթե մենք սովորեցնում ենք, դուք եկեղեցի մեզ ինչ պետք է անեք, պետք է պահեք։ Այսինքն կարող էր լինել նաև այս տրամաբանությունը կամ կարող էր երկրորդը լիներ, որ օրինակի համար հեսա Քրիստոս գալու է, էլ ինչի աշխատեմ, չգիտեմ, կարող ընդհանրապես ուղղակի որոշել էին, որ չէ, եկեղեցին թող մեզ պահի, հասկանում եք ասածս, այսինքն կարող տարբեր լինել, բայց նայեք, հետաքրքիր այս ձևի մի շարունակություն կա, ասում է, որովհետև ասում է ձեզանից ոմանց մասին լսել ենք, որ անկարգությամբ են վարվում, արդեն ասինք անկարգությունը որն էր, այսինքն անհնազանդ էին, չեն աշխատում, այլ պարապ ման են գալիս։ Նայեք, հունարեն տերմինի մեջ ավելի է բացվում, մեր հայերենով, երբ որ տեսնում ենք այդ պարապման են գալիս, մի քիչ մեզ համար անհասկանալի է։ Երբ որ մի փոքր հունարենը ուսումնասիրեք, կտեսնեք, որ պարապման գալ նշանակում էր խառնվել ուրիշի գործերի մեջ, պարապ զբաղվել օտար հարցերով կամ լինել բամբասկոտ եւ միջամտող, այսինքն այդ մարդիկ ոչ միայն չէին աշխատում, այլ նաև խառնվում էին մնացածի գործերին, մնացածի հարցերի մեջ էին մտնում եւ այլն եւ այլն, եւ սրանով ինչ էին առաջացնում, խժդժություն էին առաջացնում։ Կոպիտ ասած, հələ իրանք խնդրի մեջ են, հələ մի հատ էլ եկեղեցու մարդկանց անդամներին մոտենում են, ասում են, գիտես ինչ կա, էսի տենց մի արա, էսի էս ձև արա եւ այլն եւ այլն, այսինքն մտնում էին եւ խժդժություն էին առաջացնում։ Դրա համար է Պողոս Առաքյալը սրա մասին բավականին սենց հակադրությունը բերում։ Ոչ միայն չեն աշխատում, այլ նաև խառնվում են ուրիշ մարդկանց գործերի մեջ։ Այս տրամաբանությամբ են իրանց էներգիան ինչ անում, ներդնում։ Այսինքն բավականին ակտիվ էին, զբաղված էին ուրիշի գործերով, ուրիշի կյանքով եւ այլն եւ այլն։ Չէին զբաղվում իրենց գործերով, չէին ուշադրություն դարձնում իրենց կարգավիճակին, այլ ապրում էին ուրիշի մարդկանց կյանքերով։ Դրա համար է ասում, արդեն կարդացի առաջի Թեսաղոնիկեցիս 11-րդ գլուխը 4:11, ասում է. «Ձգտեք խաղաղ ապրել ձեր գործերով զբաղվելով եւ ձեր աշխատանքով», այսինքն մի խառնվեք ուրիշների մեջ, մի խառնվեք ուրիշների հարցերը, ամեն մեկը իր համար է պատասխան տալու։ Դուք որ երբ որ խառնվում եք ուրիշի գործերի մեջ, դրա մեջ որևիցե օգուտ կամ լավը չեք բերում, հակառակը ավելի մեծ խնդրի առաջ եք կանգնացնում։ Ուրեմն հնազանդության պակասը կար։ Ասում է խաղաղությամբ աշխատեն, 12-րդ համարը, խաղաղությամբ աշխատեն ու իրենց հացը ինչ անեն, ուտեն։ Այսինքն խաղաղություն նշանակում է հանգիստ, խաղաղ, առանց աղմուկի, առանց ուրիշի գործերի մեջ խառնվելու։ Դու գլուխդ կախ, քո ինչ արա, քո աշխատանքդ ունեցի ու քո հացդ կեր, ուրիշի գործերի մեջ մի մտի, ուրիշի խժդժությունների մեջ մի մտի։ Ու նորից Պողոս Առաքյալը ինքը այդ օրինակը տվեց։ Ասում է, ես ձեր մոտ որևիցե մեկի մոտ ձրի հաց չկերա, այսինքն չեմ որևիցե մեկիդ հույսով ապրը։ Մեկը չի կարա կանգնի, ասի Պողոս Առաքյալ, իմ հաշվին ես ապրում։ Նայեք, պետք է հասկանանք մի բան, ու սա կարևոր է, աշխատանքը դա մեղքի հետևանք չի։ Որովհետև որոշ մարդիկ կան, ովքեր որ մտածում են, դե աշխատանքը դա մեղքի հետևանք է։ Չէ։ Ծննդոց գրքում 2-րդ գլուխ 15-րդ համարում, հիմա մի պարտադիր չի բացեք։ Աստված ասեց, որ Ադամին, որ դու պետք է ինչ անես, այդ դեմական պարտեզում աշխատես, խնամք տանես այդ պարտեզի համար։ Այսինքն, երբ որ դեռ մեղքը չկար, Աստված սահմանեց, որ մարդը պետք է ինչ անի, աշխատի։ Այո, դա քրտնաջան չէր, ծանր չէր եւ այլն եւ այլն, բեռ չէր, բայց դա մեղքի հետևանք էլ չէր։ Հետևաբար այս տրամաբանության մեջ Պողոս Առաքյալը երբ որ ասում է աշխատեք, աշխատանքը մեղքի հետևանք չէր, մեղքի հետևանքով այդ աշխատանքը դարձավ ծանր, դրա համար Ադամին ասաց հիմա աշխատելու ես, բայց քրտինքով ես աշխատելու, ծանր ես վաստակելու, այսինքն բավականին հիմա դժվար ես այդ ամեն ինչին հասնելու, որտեւ մեղքի պատճառով այս ամեն ինչ եղել, բայց աշխատանքը ի սկզբանե մեղքի հետևանք չէր։ Դրա համար ծուլությունը ինչ է։ Մեղք է։ Ծուլությունը մեղք է։ Եվ մենք որպես քրիստոնյաներ իրավունք չունենք ծուլանալու։ Ավելին ասեմ, ես այս օրինակը մի քանի անգամ բերել եմ։ Հռոմեական կայսրության ժամանակ քրիստոնյա ստրուկները ավելի թանկ էին վաճառվում։ Ինչու՞։ Որովհետև քրիստոնյա ստրուկները ծույլ չէին, աշխատասեր էին, ազնիվ էին, չէին գողանում եւ այլն եւ այլն։ Եվ աշխարհիկները դա լավ էլ հասկանում էին։ Դրա համար քրիստոնյա ստրուկները ավելի գումարով թանկ էին։ Սա ուղղակի ուզում եմ, որ դուք հասկանաք, որ պատմության մեջ այս ամեն ինչը հստակ պետք է արտահայտվի եւ այսօր նույնպես աշխատանքի վայրում, ուսման վայրում, ձեր շրջապատում մարդիկ պետք է տեսնեն, որ դուք տարբերվում եք, հնազանդվում եք Աստծո խոսքին եւ ձեր վարքը տարբեր է մնացածից։ Տարբեր է մնացածից։ Այսինքն մենք պետք է ազնիվ եւ աշխատասեր մարդ լինենք ընտանիքում, այսինքն ինչ տրամաբանության մեջ։ Երբ որ օրինակի համար ծնողները պետք է իրենց երեխաներին ոչ միայն կրթեն, այլ նաև սովորեցնեն աշխատանքի արժեքը, որ երեխաները փոքրուց պետք է հասկանան, որ աշխատանքը պետք է։ Չես կարող ուղղակի մենակ այն հույսով ապրես, որ պապան ու մաման քեզ պահելու են։ Այո, դաժան է, դժվար է, բայց պետք է փոքրուց սովորեցնենք։ Երկրորդը եկեղեցու շրջանակում։ Այո, որպես եկեղեցի մենք պետք է նաև օգնենք կարիքավորներին, ովքեր որ մեր շրջանակում են, Ողորմություն պետք է ցույց տանք։ Դրա համար Պողոս Առաքյալն ասում է, նրանք, ովքեր որ ժամանակին գողանում էին, հիմա ոչ միայն չպիտի գողանաք, այլ պետք է աշխատեք, որպեսզի բաժին տաք նաև նրանց, ովքեր որ սրա կարիքը ունեն։ Հասկանում եք տարբերությունը։ Լավ, առաջ Քրիստոսին չէր ճանաչում, գողանում էր եւ այլն եւ այլն։ Հիմա երբ որ Քրիստոսին ճանաչեցիր, ոչ միայն չես գողանում այլևս, այլև աշխատում ես, որպեսզի ինչ անես, օգնես դիմացինին, օգնես մնացածին։ Եւ երկրորդը, ուշադիր պետք է լինենք նաև մեր սեփական սրտի հետ կապված, այսինքն հնարավոր է, որ մենք աշխատում ենք, բայց միևնույն ժամանակ զբաղված ենք ուրիշ մարդկանց գործերով, այսինքն սենց ասած քիթներս մտցնում ենք այնտեղ, որտեղ որ չարժի, այն տրամաբանության, որ ոչ թե օգնելու, այլ ուղղակի քննադատելու, ասելու դե լավ չի երգեցիր, էս չարեցիր, դե էսի էս ձև է, այն կողմ, այն կողմ, հասկանում եք, մենք պետք է անենք այն, ինչի մեջ որ մեզ Տերը կանչում է, խոնարհ կերպով լավագույնն անենք։ Նայեք, խոսքը չի գնում մեղքի, եթե ես տեսնում եմ ինչ-որ մեղքի հարց կա, ինչ-որ այլ հարցեր կա, ես այդ ամեն ինչը արդեն կարդացի, հստակ առաջ եմ բերում։ Այդ կարգապահությունը հստակ է, բայց երբ որ ես իմ վրա պատասխանատվություն չեմ ուզում կրեմ ու մտնում եմ ուրիշների կյանքով եմ ապրում, այս սրա հետ կապված ինչ կա, խնդիր կա, խնդիր կա։ Ուրեմն նախ եւ առաջ Աստված տվել է մեզ պատասխանատվություն, դրա մեջ հավատարիմ լինենք, ծառայության մեջ հավատարիմ լինենք, մնացած ամեն ինչը կընկնի իր տեղը, իր տեղը։ Չորրորդը, ոչ միայն պետք է Տիրոջը հնազանդ լինենք, այլ նաև չպետք է հոգնենք բարին անելուց։ 13 համարը կարճ է, բայց շատ կարևոր է։ Ասում է, բայց դուք, եղբայրներ, բարին գործելուց մի ձանձրացեք։ Եթե հիմա մենք կոնտեքստից հանենք, գուցե լրիվ ուրիշ տրամաբանությամբ հասկանանք, բայց հիմա նայեք այն կոնտեքստի մեջ, որտեղ որ նայում ենք, ինչ խնդիր կար, ինչ խնդրի մասին ենք ասում։ Մարդիկ կային, ովքեր որ չէին աշխատում եւ եկեղեցին ինչ էր անում, այդ մարդկանց օգնում էր, պահում էր։ Պողոս Առաքյալն ասում է, այո, իրանց ընթացքը ճիշտ չի, սխալ է եւ այլն եւ այլն, եւ մարդկանց մոտ էլ կարող է սենց մի քիչ տրտմություն առաջանար ու գայթակղություն լիներ, ասելու, դե լավ, հիմա ինչքան ժամանակ այս անկարգ մարդկանց պետք է օգնենք, քաջալերենք, բարձրացնենք, նույնիսկ այդ մի կտոր հացը տանք։ Կարող է այնպես լինեն, որ ձանձրանային, հոգնեին, ասեն, դե բավական է, վերջ։ Գնա ինչ ուզում ես արա, կոպիտ ասած, գնա սոված մեռի։ Բայց Պողոս Առաքյալն ասում է, չէ, ժողովուրդ ջան, արել եք, քաջալերում է, ինչ է ասում, շարունակեք այդ բարիքը կանել։ Հասկանում ենք, որ որոշ բաներ կան, որոնք որ մեր ձեռքերի մեջ չեն, բայց նախ եւ առաջ պետք է հասկանանք, որ մենք ունենք մեր պատասխանատվությունը։ Տիրոջ առաջ ենք պատասխան տալու ամեն մեկս։ Ու այս տրամաբանության մեջ, եթե նույնիսկ մենք բարին ենք անում ու տեսնում ենք, որ Տերը քաջալերում է, որ բարին անել, մենք պետք է այդ շարունակենք այդ բարին ինչ անել, անել, հարատևել սրա մեջ։ Ասում է, բայց դուք, այսինքն ուշադրություն դարձրեք տարբերությունը։ Իրանք էսպիսին են, բայց դուք ինչը այդպես չպիտի վարվեք։ Դուք էսև չպիտի վարվեք։ Պետք է շարունակեք այդ բարին գործելուց։ Պետք է հարատևեք դրա մեջ։ Ինչի համար է, որպեսզի մենք ուղղակի հասկանանք մի բան, որ չհուսահատվենք, չընկճվենք, չկորցնենք եռանդը, չդադարենք ճիշտ անելուց, որտեղ գայթակղությունը կա։ Ոնց որ ասած, ախր գիտեմ, որ սխալ է վարվում, գիտեմ, որ կարա աշխատի, բայց չի անում, բայց տեսեք, իրա վարքը իմ ով լինելու վրա չպիտի ազդի։ Նրա ընթացքը չպիտի փոփոխի ինձ, որովհետև իմ էությունն ուրիշ է։ Տերը ինձ փրկել է բարին անելու համար, եւ ես այդ բարին պետք է անեմ։ Ու միայն ֆիզիկապես, սենց ասած, հոգնածության մասին չի խոսքը գնում, այլ ուղղակի ինչ անելու, հոգևոր հուսահատության մասին է։ Ասում է, մի թույլ տվեք, որ ուրիշների մեղքը ձեզ կանգնացնի Աստծուն ծառայելուց։ Ինչու՞։ Հիսուս հիշում եք ինչ ասաց։ Փոքրից մեկին եք անում, ում եք անում, ինձ եք անում։ Դրա համար ասում է, այս տրամաբանության մեջ, եթե նույնիսկ այս մարդը այս հարցում դեռևս այդ հասունությունը չունի, այդ տկարությունն ունի, այո, այս ընթացքը ունեցեք, ինչ որ ասեցի, հեռու մնացեք այդ անկարգներից, ինչ արեք, նմանող եղեք, օրինակելի եղեք, խոսքին հնազանդ եղեք եւ այլն եւ այլն, ու այս տրամաբանության մեջ նաեւ գալիս է ասում է, շարունակեք ինչ անել, լավագույնն անել, ձեր բարին շարունակեք անել, որպեսզի չնմանվեք իրենց, բարին գործեք, որտեւ սրա մեջը կանչված եք։ Ինչու՞։ Որտեւ մենք որպես քրիստոնյաներ կանչված ենք ինչ անելու, ծառայելու, օգնելու, քաջալերելու, նվիրաբերելու, աղոթելու, սիրելու, եւ դա հստակ պետք է երևա, տարբերություն պետք է լինի։ Բայց միշտ կա այդ աստվածաշնչյան հավասարակշռությունը։ Նայեք, համ ասում է հեռու մնացեք, բայց դրա հետ մեկտեղ ինչ է ասում, մի դադարեք այդ մարդկանց օգնելուց, որովհետեւ իրենք ձեր կարիքն ունեն։ Որովհետեւ դեռևս հարցեր կան, որոնք որ մենք չեն հասունացել, չեն հասկացել։ Այո, դուք ցույց եք տալի, որ դուք չեք ընդունում իրանց վարքը, բայց այնուամենայնիվ օգնում եք։ Օգնում եք, որ այդ դրա մեջ չլինեն, օգնում եք, որ վերականգնվեն, ողորմություն եք ցույց տալի, այն ողորմությունը, ինչ որ Աստծուց մենք ենք ստացել, մեր նկատմամբ Աստված այդ ամեն ինչն արել։ Ու մի քանի հատվածներում դրա մասին ասում է, Գաղատացիս 6:9 ասում է, բարի գործելիս չձանձրանաք, ուշադրություն դարձնում եք, որովհետև ժամանակին կհնձեք, եթե չթուլանաք։ Ումից ենք վարձատրություն ստանալու։ Աստծուց ենք ստանալու։ Տիրոջից ենք այդ վարձատրություն ստանում։ Տիրոջ համար ենք անում։ Գիտենք, որ Տերը այդ ամեն ինչը տեսնելու է եւ գնահատելու է։ Հակոբոս 2:15-ից 17-ը նույնպես սրա մասին է ասում։ Հիսուսի օրինակը նայեք։ Քանի անգամ Հիսուս կեղծավորության հանդիպեց, անհավատության հանդիպեց, դավաճանության հանդիպեց, մարդկանց կարծրասրտությանը հանդիպեց, բայց ինչ էր անում, շարունակում էր թե բժշկել, թե սովորեցնել, թե կերակրել, թե ողորմել, թե ծառայել։ Պատկերացնում եք, ինքը նույնիսկ Հուդայի ոտքերը լվաց։ Բայց այդ ամեն ինչը գիտեր, գիտեր ինչ է նույնիսկ լինելու։ Բայց ինքը չդադարեց լինելու այն, ով որ էր։ Եվ նույնպես մենք, շրջապատող աշխարհը մեր վրա այնպիսի ազդեցություն չպիտի ունենա, որպեսի փոխի իմ էությունը։ Այս օրինակը ձեզ նորից պատմել եմ։ Մեկ մարդ է տեսնում, որ օձը կրակի մեջ է վառվում է, փորձում է հանի, այդ օձը խայթում է իրան, բայց այնուամենայնիվ դուրս է հանում։ Մոտենում է, ասում է, ախր այդ օձը քեզ խայթեց, էլի, ինչի՞ այդ կրակից հանեցիր։ Ասում է, օձի վարքը իմ ով լինելը չպիտի փոխի, այսինքն ես փորձել եմ իրան օգնեմ ու օգնեցի, իմ լավագույնն արեցի։ Հիմա սա որպես առակ ընդունեք, այսինքն չեմ ասում ուղիղ օձը դնում եք կրակի մեջ, գնացեք հանեք, որպեսզի ձեզ կծի թունավորվեք, չէ, բայց սա այն պարզ տրամաբանությունն է, որով որ մենք պետք է առաջնորդվենք։ Չարին մենք չենք պատասխանում չարով, որովհետև մենք Տիրոջ զավակներն ենք։ Մեր ընթացքը այլ պետք է լինի, չպետք է հիասթափվենք մարդկանցից։ Ինչքան կարող ենք լավագույն կերպով պետք է ծառայենք, ծառայենք ու չպետք է հոգնենք։ Պետք է շարունակ ինչ անենք, օգնենք, բայց իմաստությամբ։ Ինչի նկատի ունեմ։ Զուտ մի օրինակ բերեմ, որպեսզի հասկանաք։ Երևանում շատ մարդիկ են հանդիպում, ովքեր որ գումար են մուրում։ Սկիզբը իրականում ով որ գալիս էր, շատ չէի խորանում, ասում էին գումար տու, տալիս էի, բայց հիմա այս պայծրությամբ էլ գումար չեմ տալի։ Եթե մեկը գալիս ասում է հացի կարիք ունեմ, ասում եմ հա արի միասին կգնանք խանութ, հացը կառնեմ, եւ մեծամասամբ մարդիկ ասում են չէ, ինձ գումար ա պետք։ Ու հասկանում եմ, որ մարդը, չգիտեմ, խմիչքի կամ այլ բանի վրա է ծախսում, ես չեմ ուզում դրա համար նպաստեմ։ Կամ եթե ասում է դեղի կարիք ունեմ, ասում եմ հարց չկա, արի միասին կգնանք։ Եղել են դեպքեր, որ եկել են ու ազնիվ։ Ես փորձել եմ լավագույնն անես։ Դրա համար նույնիսկ օգնության մեջ իմաստությամբ պետք է վարվենք։ Նույնիսկ երեխաների հետ կապված։ Եթե երեխատ 1, 2, 3 օգնում ես, որ ժամանակն է պետք է գնա աշխատի ու մարդը չի աշխատում, այո, պահ պետք է գա, որ պետք է ասես, գիտես ինչ կա, տղաս, հաց չես ուտելու։ Հա, պետք է գնաս ու վաստակես, որտեվ հա 1, 2, 3, որպես մայր, որպես ծնող սիրում ես, ուզում ես օգնես, բայց ճիշտ ճանապարհ էլ պետք է դնես, որտեվ վաղ թե ուշ գալու է մի պահ, որ դու այլևս ի վիճակի չես լինելու, եւ այդ երեխեն բախվելու է այն իրականության հետ, որը որ կա։ Այսինքն մենք օգնում ենք, բայց Տիրոջից իմաստությամբ խնդրելով, որպեսզի մեր օգնությունը սխալ չլինի կամ օգուտ բերի, այլ ոչ թե ինչ անի, ավելի վնասի։ Եւ հինգերորդը վերջացնում եմ, սիրելիներ։ Կիրառեք եկեղեցական կարգապահություն, 14-ից 15 համարները։ Եւ եթե մեկը այս նամակով, ուշադրություն դարձրեք, նորից նույն տրամաբանությունն է գալիս, չհնազանդվի մեր խոսքին, դուք նրան նկատողություն արեք եւ նրա հետ մի շփվեք, որ ինչ անի, ամաչի։ Ուշադրություն դարձրեք, ուսուցումը կար, անձնական օրինակը կար, հորդորը կար, պատվերը կար, եթե այս ամեն ինչին մեջ կա անհնազանդություն, ուրեմն ինչ արեք, ասում են նկատողություն արեք։ Նկատողություն արեք, այսինքն առանձնացրեք, հատուկ ուշադրության դարձրեք։ Բոլորի առաջ տվյալ մարդը նկատողություն պետք է ստանա, որպեսզի բոլորի առաջ սա ինչ լինի, համ նշան լինի, որ մենք էլ զգուշավոր լինենք, երկրորդը, որպեսզի այս մարդը ինչ անի, ամաչի, ամաչի։ Ամոթը ոչ միշտ է բացասական երևույթ ունենում։ Ինչու՞։ Որովհետև այդ ամոթը կարող է ինչ բերի, շտկվի։ Մարդը, երբ որ տեսնում է, որ ընդհանրական բոլորի առաջ նկատողությունը արդեն ստանում, սա նորից նպաստելու է նրան, որպեսզի ինչ անի, քայլեն անի ուղղվելու։ Սա նորից չի նշանակում, որ բոլոր դեպքերում 100%-ով մարդը ուղղվելու է, բայց հավատացնում եմ ձեզ։ Մեծամասամբ, երբ որ մենք մեկ-մեկ խոսեցինք, երկուսով խոսեցինք, մարդը չընդունեց, հետո երբ որ եկեղեցու առաջ կանգնեցնենք, նույն թեմայի մասին խոսենք, մեծամասամբ մարդիկ ինչ են անելու, ընդունելու են, ապաշխարելու են եւ սկսելու են ճիշտ ճանապարհով քայլել։ Ուշադրություն դարձրեք, չի ասում ատեք նրան, չի ասում վիրավորեք նրան, չի ասում վտարեք, չգիտեմ, եկեղեցուց եւ այլն եւ այլն։ Ինչ արեք, նկատողություն տվեք, որպեսզի ամոթ զգա։ Այսինքն այդ նկատողությունը վիրավորանք չի։ Այն ինչ որ սխալ է, մենք որպես եկեղեցի հայտարարում ենք ու ասում ենք։ Այսինքն եկեղեցին հստակ Աստծո խոսքի շրջանակում սահմանափակված լինելով, հստակ կարգ ու կանոնը ինչ անում, իրագործում է։ Իրավունք չունի եկեղեցին լուռ մնալու։ Կորինթոսում եկեղեցին լուռ էր, դրա համար ասում է, հիմա ձեր մեջ այնց մեղքեր կա, որ նույնիսկ աշխարհիկները չեն անում։ Այնպիսի մեղքեր եք թույլ տալի, որ աշխարհիկները չունեն։ Մենք իրավունք չունենք նման ձևով վարվելու։ Հիմա կարող եմ մտածենք, ասենք, դե կարող ախր թողեն, թող բան կգայթակղվեն եւ այլն եւ այլն։ Մենք գլխաքանակի հետևից ենք ընկնում։ Չէ, Քրիստոս երբեք գլխաքանակի հետևից չի ընկել։ Քրիստոս միշտ գնում էր որակի հետևից։ Այսինքն ավելի լավ է 3 հոգի, ավելի լավ է 4 հոգի, ավելի լավ է 5 հոգի սրբությամբ քայլեն, քան թե 100 հազարավորներ, բայց ամեն մեկ իր կյանքով է ապրում, քրիստոնյա են յանում, բայց որևիցե Քրիստոսի հետ որևիցե կապ չունեն։ Եկեղեցին պետք է մաքուր լինի։ Եկեղեցին պետք է արտացոլի Քրիստոսի բնավորությունը։ Դրա համար Պողոս առաքյալն ասում է, խիստ պետք է լինենք, այև այո, պետք եղած ժամանակ եկեղեցական կարգապահություն էլ պետք է ինչ անենք, կիրառենք։ Եվ ցավով եմ ասում, այո, մեր եկեղեցու պատմության մեջ նման դեպքեր եղել են։ Դե հիմա էլ պետք է, միշտ էլ հավատարիմ պետք է լինենք։ Ուշադրություն դարձրեք 15 համարը, եւ սա կարեւոր է, ասեմ վերջացնեմ։ Կարեւոր բան ասում, ասում է, բայց թշնամի մի համարեք։ Այսինքն մի ընդունեք իրան որպես արդեն թշնամի, պետք է իրա դեմ պատերազմենք եւ այլն եւ այլն։ Նրան մի սկսեք վերաբերվել որպես թշնամի։ Ինչու՞, որտեւ գլոբալ մեր հիմնական նպատակը ո՞րն է։ Խրատենք, որպեսզի ինչ անի, վերականգնվի, որպեսզի բարձրանա, որպեսզի ապաշխարի։ Մենք իրեն մոտենում ենք որպես եղբոր։ Այս պարագայում, այո, աշխատելու հարցն ավելի լուրջ խնդիր չէր։ Դրա համար Պողոս առաքյալն ասում է, այո, չենք շփվում, բայց ցույց ենք տալիս, որ պետք է օգնենք, որպեսզի ինքը ինչ անի, բարձրանա, պետք է բարձրանա, դա է մեր նպատակը, դա է մեր փափագը։ Ուրեմն Մատթեոս 18, 15-ից 17 հիշում եք, եթե մեկը մեղք է գործել, ինչ ենք անում, ինտերնետում գրում ենք դրա մասին, բոլորի մասին սկսում ենք աջ ու ձախ պատմել, չէ, գնում ենք անձնական, խոսում ենք այդ մեկի հետ, խոսում ենք, խրատում ենք, փորձում ենք օգնել։ Եթե ընդունեց, ինչ է, փառք Աստծո, ուրեմն հարցը լուծվեց։ Եթե չընդունեց, ասում է, 2 կամ 3 հոգով ենք ինչ անում, մոտենում, մոտենում նորից նույն թեմայով խոսում, որպեսզի նպատակը նորից ո՞րն է, բարձրացնելու։ Եթե 2-ին ու 3-ին էլ չի ընդունում, եկեղեցու առաջ ենք կանգնացնում։ Եթե եկեղեցուն էլ չի ընդունում, ասում է, թող ինչպես հեթանոս լինի, ինչ տրամաբանությամբ, որ կարիք ունի ավետարանի դարձի գալու, ապաշխարելու։ Այսինքն նորից թշնամի չի, բայց պետք է ինչ անի, փոխվի այդ հարաբերությունը։ Եկեղեցին չի կարող շարունակի ընդունել տվյալ անձին նույն տրամաբանությամբ, ինչ որ ընդունում էր մինչև այդ։ Ուրեմն ամփոփենք։ Երբ որ մենք տեսնում ենք, որ կա եկեղեցում խնդիրներ, կան հարցեր, պետք է հասկանանք մի բան։ Մենք իրավունք չունենք անտեսել բացահայտ անհնազանդությունը։ Իրավունք չունենք ընդհանրապես, որպես եկեղեցի։ Երկրորդը, կարգապահությունը միշտ պետք է իրականացվի խոնարհությամբ, որպեսզի հանկարծ մեր անձը չբարձրացնենք։ Տես, մենք ինչ լավն ենք, իսկ դու ինչ ես, հակառակը խոնարհությամբ, աղոթքով պետք է մեր սիրտը պատրաստ լինի, որպեսզի խոնարհությամբ մոտենամ։ Եղբայրս ու քույրս տեսնում, որ այս հարցը կա, հասկանում եք ասածս։ Այսինքն մոտեցումն էլ է կարևոր, ոչ թե գիտես ինչ կա, դու մեղքի մեջ ես, չապաշխարես, դժոխք ես գնալու, այս տրամաբանությամբ չի։ Այսինքն մեր մոտեցումներ խոնարհ պետքա լինի, որտեղ ժամանակին մենք էլ էինք այդ նույն կարգավիճակում, Տերը մեզ ողորմեց։ Երրորդը, նպատակը միշտ պետքա լինի ընկածին շահելը։ Շահելը, եղբորը ու քրոջը շահելը, այլ ոչ թե տրորելը ու անցնելը։ Ուրեմն 5 սկզբունքները ո՞րն էր։ Առաջինը, հեռու մնանք անկարգ վարքից։ Երկրորդը, հետևենք աստվածահաճո օրինակին եւ մենք ինքներս լավ օրինակ լինենք։ Երրորդը, հնազանդվենք Աստծո խոսքին։ Երրորդը, չհոգնենք բարին անելուց եւ հինգերորդը, կիրառենք եկեղեցական կարգապահություն։ Երբ որ պահպանենք այս ամեն ինչը, հավատացնում եմ ձեզ, Քրիստոսի եկեղեցին կլինի սուրբ, սրբությունը կպահի եւ Տիրոջ այդ օրինակը կլինի։ Նայեք, այս օրինակը նաեւ մեզ հիշեցնում է հենց ավետարանը։ Մեզանից ոչ ոք ինքն իրենով սուրբ չի։ Մենք բոլորս էլ ժամանակին եղել ենք ինչ? Անհնազանդ, մոլորված, Աստծո շնորհքի կարիքը ունեցող մեղավորներ։ Ու Քրիստոս իր կյանքը տվեց, որպեսզի մեզ ինչ անի, փրկի, փրկի։ Եւ իր եկեղեցին ներկայացնի որպես փառավոր, սուրբ ու անարատ։ Ուստի եկեղեցական կարգապահությունը ուղղակի կազմակերպչական կանոնների շարան չի, այլ ինչը, այլ այն արտացոլում է նորից ավետարանը, որ ինչպես որ մենք ենք մեղավոր, Տիրոջ շնորհքով ապաշխարեցինք, դարձեց, եկանք, վերականգնվեցինք, եւ նույնպես եւ հիմա, երբ որ կա խնդիր, երբ որ կա հարցեր, պետք է այդ հարցերին ճիշտ կերպով լուծում տրվի եւ սրանով Տերն է փառավորվելու։ Եկեք աղոթենք։ Մեր Տեր, իրապես ուզում ենք փառք ու գոհություն քեզ հայտնել, որտեւ դու սիրող, ողորմած ու գթած ես, Տեր, որ այո, երբ դեռ մեր մեղքերի մեջ մեռած էինք, Տեր Հիսուս, դու եկար եւ մեր մեղքերի համար խաչվեցիր։ Եւ քո թափված արյան միջոցով հնարավորություն ունեցանք կյանք ունենալու եւ ապրելու, Տեր։ Աղոթում եմ, որ օգնես, որ որպես եկեղեցի սուրբ ու անարատ գտնվենք քո առաջ, Տեր, որպեսզի մեր ընթացքը, մեր վարքը ցույց տա, որ դու ես մեր Տերը եւ իրապես ուզում ենք քեզ հնազանդվել։ Աղոթում եմ, ով Տեր, որ օգնես ամեն ինչի մեջ քո կամքին հնազանդ լինենք, Տեր։ Լավագույն օրինակով առաջնորդվենք։ Բարին անելուց կանգ չառնենք, Տեր, եւ այո, սրբության ձգտենք ամեն առումով, հեռու լինելով ամեն տեսակի մեղքից, բամբասանքից, չարախոսությունից, Տեր, որպեսզի սուրբ ու անարատ լինենք քո առաջ։ Սա է մեր փափագը, Տեր։ Ուստի մեզ սրբիր, մաքրիր եւ դու փառավորվիր։ Հիսուսի սուրբ անունով, ամեն։ Նստեք, խնդրեմ։